Բարև ձեզ, ReactJS-ը մի գրադարան է, որը հնարավորություն է տալիս մեզ գրել ծրագիրներ, application-ներ. Ինչ է գրադարանը կամ library-ն, կամ lib-ը? Դա կոդ է, որը գրել են ուրիշ ծրագրավորողներ, որին մենք կարող ենք ուրեմն կպցնենք մեր պրոյեկտին և օգտագործենք. Հիմա, որպեսի մենք ստեղծենք ոնց որ React project, այսինքն project, որը կօգտագործի React, իրականում ընդեղ տարբեր ոնց որ project-ներ կամ կոդեր պետք է քաշել, կպցնել իրար եւ այն եւ այլն, կարճ ասած, մի քիչ գլխացավանք է։ Հետևաբար կա մի հատ ծրագիր, որը այդ ամեն ինչը կանի մեզ համար, բայց որպեսի մենք օգտագործենք այդ ծրագիրը, մենք առաջին հերթին պետք է install անենք Node.js ծրագիրը։ Ես հղումը դեպի ես հասցեին կդնեմ վիդեոյի տակ, հնչում եմ install արեք Node-ը և կանցնենք առաջ։ Ուրեմն երբ Node-ը install արեք, բացեք terminal ծրագիրը, այսինքն command line interface-ը, և կարող եք հաստատեք, որ ունեք Node-ը, գրելով node և -v։ Դա կտա version-ը, հա, որ երրորդ վարիանտն է, հա, Node-ի, որ դուք ունեք։ Հիմա երբ որ դուք install եք անում Node, իր հետ նաև գալիս է npm ծրագիրը, npm, որը նաև կարելի է -v անել և տեսնել իր version-ը, և npx ծրագիրը։ Okay, ինչ են node-ը, npm-ը և npx-ը։ Դե node-ը դա մի ծրագիրը, որ հնարավորություն է տալիս մեզ աշխատացնել JavaScript կոդ։ NPM-ը նշանակում է Node Package Manager, դա մի ծրագիրը, որ հնարավորություն է տալիս մեզ քաշել պրոյեկտներ, որոնք որ մենք ապագայում կկիրառենք։ Իսկ npx node project a node package executor, ինքը ինչ է անում, երբ որ մենք պետք է մի հատ պրոյեկտ ուղակի մի անգամ ոնց որ օգտագործել եւ այդքան բան, անիմաստ է քաշել, install անել եւ այլն եւ իրեն աշխատացնել։ npx անում է հետեւյալը. ինքը քաշում է պրոյեկտը, աշխատացնում է իրեն եւ ջնջում է, այդքան բան։ Եվ մենք ուրեմն կօգտագործենք npx-ը, որպեսզի մենք ուրեմն աշխատացնենք այն ծրագիրը, որը մեզ համար կստեղծի React project-ը։ Ուրեմն ինչ ենք անում։ Գրում ենք npx ու ծրագրի անունը։ Ծրագրի անունը հետևյալն է՝ create react app։ Դրանից հետո գրում ենք մեր ոնց որ project-ի անունը, հա, directory անունը, որը թող լինի hello, օրինակ։ Չէ՞։ Սա սխմում ենք enter եւ ինքը սկսում է աշխատել, եկար բարակ աշխատում է։ Okay, ուրեմն վերջապես ավարտեց իր գործը անելը, ինքը ստեղծեց պրոյեկտը, հիմա ասում է, որ մեզ պետք է ուրեմն մտնել hello-ի մեջ, cd անել hello-ի մեջ եւ գրել yarn start, դե որ ասում է cd hello, ուրեմն hello եւ yarn start, և ինչ որ եկար բարակ ինչ որ բան է անում և բացում է browser-ը localhost 3000, այսինքն դա server-ը աշխատացնում իմ համակարգի մեջ, և ահա մեր ոնց որ այն ծրագիր, ինքը ոնց որ երբ որ այդ project-ը ստեղծում է, ինքը իր մեջ դնում է մի հատ շատ պարզ ծրագիր, զուտ որպես օրինակ, հա, որը իհարկե մենք կջնջենք և կգրենք մերը։ Իսկ հիմա եկեք ուսումնասիրենք մեր ստեղծած պրոյեկտը Visual Studio Code-ով, հենց որ ես իրեն կբացեմ, open folder, կտնում եմ այդ ստեղծած directory-ն, այդ ստեղծած պրոյեկտը, open, և ահա խնդրեմ ինքը բացում է և մենք տեսնում ենք մեջը տարբեր ֆայլեր և directory-ներ։ Okay, ուրեմն նախ և առաջ եկեք սկսենք ուսումնասիրելով այս public-ի մեջի index.html ֆայլը։ Այդ index.html ֆայլի մեջ կա դե HTML մեր պրոյեկտի, որի մեջ կա մի հատ element div, որը ունի id root։ Այ մենք մեր ոնց որ ծրագիրը նկարելու ենք այս element-ի մեջ, հա, այս div-ի տակ։ Okay, JavaScript-ը որտեղ է։ JavaScript-ը source-ի մեջ է, source-ի մեջ այս index.js ֆայլն է։ Եթե իրեն բացենք, ստեղ լիքը խառխուրը բաներ կան, մեզ էս բան պետք չեն։ Okay, ինչ է կատարվում ստեղ։ Ստեղ ընդհանրապես սա նշանակում է, որ մենք React-ի կոդերը ոնց որ քաշում ենք, որպեսզի իրենց օգտագործենք այս ֆայլի մեջ, բայց դա իհարկե կբացատրենք ապագայում։ Okay, հիմա նախ եւ առաջ, որպեսզի մենք նկարենք այն element-ի մեջ, մենք պետք է հղում դեպի այդ element-ը, ոնց որ մենք ասում ենք document.getElementById root,
Եվ դա մեզ կվերադարձնի այդ root element-ը, որի մեջ մենք կարող ենք օրինակ նկարենք, չէ՞, օրինակ inner HTML, դնենք hello world։ Սա save անենք, եկեք browser-ը մի քիչ բերենք ստեղ, որ տեսնենք մեր արդյունքը մի վարկյան, մի քիչ էլ ասկամ, ահա, սա էլ փակենք, որ կոդը մեծ լինի։ Okay, հիմա եթե refresh անենք, ինչպես տեսնում եք, hello world, եթե inspect անենք իրեն, այստեղ div-ի մեջ, այդ root-ի մեջ դրել ենք hello world, չէ՞, ճիշտ է, okay։ Հիմա, մենք ուզում ենք ստեղծենք component, չէ, ինչպես հիշում եք, երբ որ մենք ստեղծում ենք բարդ ծրագիր, պետք է մասնիկներով ստեղծել իրեն, այսինքն component-ներով ստեղծել։ Եկեք ստեղծենք մեր առաջին component-ը, մասնիկը։ Դե ինչպես կարող ենք ստեղծենք սովորական մասնիկ, եթե մենք աշխատում ենք ուղղակի DOM-ի հետ, դե կարող ենք մի հատ app մասնիկ ստեղծենք կամ component ստեղծենք, եւ էլի, եթե մենք աշխատում ենք ուղիղ DOM-ի հետ, մենք կանենք document.createElement div, որը կստեղծի մեզ մի հատ div element, չէ՞, իր մեջ կարող ենք դնենք ինչ-որ բան, օրինակ inner HTML, կարող է լինի hello world, ասենք թե, իրեն վերադարձնենք, եւ հիմա, եթե մենք app-ին կանչենք, դա կմտնի ստեղ, կստեղծի այդ element-ը, կվերադարձնի իրեն, եւ մենք իրեն հիմա կարող ենք կպցնենք այս root-ին, նշում ենք կարող ենք ասենք root.append child այդ app-ը։ Խնդրեմ, ես կարող ենք հիմա save անենք, հիմա եթե refresh անենք, խնդրեմ, հիմա եթե ուսումնասիրենք այստեղ, տեսնենք, որ div-ի մեջ կա հիմա այդ մեր ստեղծված div-ը, որի մեջ կա hello world, okay, սա okay-ա։ Հիմա, բայց խնդիրը ինչում է, որ երբ որ մենք այսպես ամիջապես խոսում ենք DOM-ի մեջ, մեր կոդը այդքան է օպտիմալ չի լինում։ Հիշեք, որ DOM-ը իրականում շատ դանդաղ է աշխատում։ Հետևաբար, դե հիմա այս պահին, եթե ընդհանրապես գրում ենք hello world, խնդիր չի, բայց ապագայում, երբ որ մենք ունենանք շատ մեծ, շատ բարդ ծրագիրներ, որոնց որոշ դետալները պետք է թարմացնել, որտեղ ինֆորմացիան, state-ը, այդ բանի փոխվելա, եւ հետեւաբար մենք պետք է ինչ-որ թարմացնել, ինչ-որ դետալներ փոխել, հա, այդ DOM-ի, դա մեկ-մեկ լինում է բավականին դանդաղ։ Հետևաբար React-ը ինչ է ասում։ React-ը ասում է, հոպ, դուք գոց չունեք DOM-ի հետ, դուք ինձ ասեք, ինչ եք ուզում անեք, հետո ես օպտիմալ ձևով այդ ամեն ինչը կթարգմանեմ եւ կփոխանցեմ DOM-ին։ Հետևաբար, որպեսզի մենք աշխատենք React-ի հետ, մենք չենք ստեղծում բանը document-ի, այսինքն DOM-ի element-ներ, ոչ, այլ մենք ստեղծում ենք React-ի element։ Ինչպես կարելի է ստեղծել React-ի element։ Դե այսպես, react.create element, իր մեջ դնում ենք div, այսինքն մենք ստեղծում ենք մի հատ div, div-ի պարամետրները object-ի մեջ, որի մասին հետո կարող ենք խոսանք, եւ այն ինչ որ ուզում ենք, որ մտնի div-ի մեջ, դե hello world ենք ուզում, չէ՞, div-ի մեջ լինի։ Եկեք դա վերադարձնենք։ Ահա, խնդրեմ, այսինքն հիմա եթե մենք կանչենք app, ինքը մեզ կվերադարձնի ուրեմն react-ի element, բայց react-ի element-ը մենք չենք կարող DOM-ին կպցնենք, որտեղ դա սովորական DOM-ի element չի։ Հետևաբար մենք ինչ պետք է անենք, մենք պետք է ասենք react dom.render, այսինքն React-ին մենք ասում նկարիր այս այն ինչ որ այս app-ն է վերադարձնում, այստեղ, այս element-ի մեջ, այսինքն մենք render-ը ֆունկցիան վերցնում է երկու բան, վերցնում է React-ի element եւ վերցնում է DOM-ի element, եւ մենք ասում ենք այս React-ի element-ը նկարի այս DOM-ի մեջ, ո՞նց էս նկարում, դու որոշի, բայց նկարի։ Ինքն ասում եմ, օքե։ Հիմա եկեք ուղղակի, քանի որ ես փոփոխականը շատ չենք օգտագործում, միանգամից իրեն գցենք ստեղ։ Ահա, այդքան բան։ Հիմա եթե սա save անենք, սա refresh անենք, խնդրեմ, էլի մենք ստանում ենք hello world։ Եվ նույնպես, ուրեմն div root-ի տակ ստեղծվում է այս div-ը, որի մեջ կա hello world։ Նույն ձևի աշխատում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ մենք ոչ մի DOM-ի հետ աշխատանք չենք անում։ Միակ բանը, որտեղ որ մենք երևի նույնիսկ առանջվում ենք DOM-ի հետ, դա զուտ այն է, որ մենք DOM-ից ստանում ենք այն element-ը, որի մեջ մենք ուզում ենք, որ React-ը նկարի։ Այդքան բան։ Մնացած բոլոր մեր գործերը մենք արդեն անենք React-ի հետ, այլ ոչ թե DOM-ի հետ։ Okay, հիմա պարզվում է, որ անընդհատ գրել react.create element, մանավանդ երբ որ մենք ունենում ենք բավականին մեծ եւ բարդ HTML-ի ստրուկտուրա, բավականին ծանր է, մենք լիքը անընդհատ պետք է գրենք react create element, ու սենց լիքը կոդ է ստացվում։ Նայեք ինչ կարող ենք անենք։ Նայեք, ստեղ եկեք սա comment անեմ։
Մենք կարող ենք անենք այսպես. Div hello world. Այդ կամ բան, save անենք, սա refresh անենք, և ահա խնդրեմ ինքը աշխատում է։ Բայց մի ռոպե, սա HTML-ա, նու HTML-ի նման է համենայն դեպս։ Բա ոնց կարելի է HTML-ը գրել հենց JavaScript-ի մեջ, սա JavaScript-ի օրենքներին չի համընկվում, չէ՞, JavaScript-ում սա նշանակում ավելի մեծ քան, կամ ավելի քիչ քան, և ենթադրում է, որ երկու կողմից ինչ-որ ինչ-որ թվային կամ ինչ-որ արժեքներ են լինելու, որ ինքը համեմատի իրանց հետ։ Բայց սա ոնց որ HTML-ի ստրուկտուրա ոնց որ լինի, չէ՞, ինչ է կատարվում այստեղ, ուրեմն նայեք։ Երբ որ մենք աշխատացեցինք այն ծրագիրը, այն Create React App ծրագիրը, որը ստեղծեց այս ամբողջ պրոյեկտը, ինքը ընենց արեց, որ երբ որ մենք աշխատացնենք մեր պրոյեկտը yarn start կամանդը գրելով, մեր բոլոր JavaScript ֆայլերը անցնում են մի հատ թարգմանիչ ծրագրի միջոցով։ Այդ թարգմանիչ ծրագիրը ուսումնասիրում է և փորձում է գտնի այս տիպի կոդ։ Եվ ինքը այս տիպի կոդը վերցնում է եւ թարգմանում է եւ դարձնում է այս տիպի կոդ։ Okay? Հետո նոր ինքը այդ ամեն ինչը վերցնում է եւ հանձնում է արդեն այն ծրագրին, որը արդեն JavaScript-ն է հասկանում, դե քանի որ սա արդեն JavaScript է, խնդիր չկա, ինքը դա վերցնում է եւ արդեն աշխատացնում է։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ մենք սենց գրելով, հետո վերջում մեկը ստանում ենք այսպես՝ տակից, որը հետո աշխատում է եւ իհարկե հանձնում է դա React-ին, որը արդեն նկարում է էկրանի վրա։ Այսինքն սա բավական հեշտացնում է այս տիպի գրելու ձևը, բավական հեշտացնում է մեր գործը որպես ծրագրավորող։ Okay. Հիմա մի հատ հարց։ Div-ը ինչ է։ Ինքը element-ա, չէ՞։ Բայց element-ը ինչ է։ Դե ինքը մի մասնիկ է, չէ՞։ Օրինակ, պատկեր, լավ, div չէ, մի հատ ուրիշ բան տնենք ստեղ։ Եկեք տնենք մի հատ input։ Մյաց սենց մի բան, եվ սա հիմա refresh տամ, հա, խնդրեմ, մենք ստանում ենք մյաց սենց text box, չէ, այս text box-ը ինչ է, ինքը մի մասնիկ է, չէ, որը ունի ինչ-որ դեր, ինքը սենց նկարում է մի հատ տուպ, իր մեջ կարելի է cursor-ը դնել, կարելի է ինչ-որ տարեր տպել, ինքը ինչ-որ դեր է կատարում, ինքը ինչ-որ մասնի, ու իրեն կարելի է օգտագործել մեր ծրագրի մեջ, չէ, մենք ընդհանրապես իր անունը գրում ենք և իրեն կարող ենք օգտագործենք, այսինքն ինքը մասնիկ է, ինքը դետալ է մեր ընդհանուր, ոնց որ եթե մենք պատկերացնում ենք, որ ծրագիրը ստեղծել է դա լեգոներ ստեղծել է և իրար կպցնելն է, ապա input-ը դա եւս մեկ հատ լեգո է, որը կարող է կպնի մեր ընդհանուր ծրագրին, ճիշտ է։ Ամեն պարզվում է, որ այն կոմպոնենտը, որ մենք ստեղծում ենք, ինքն էլ է կոմպոնենտ, չէ, ինքն էլ է լեգոյի դետալ։ Հետևաբար React-ի մեջ նայեք ինչպես կարող ենք իրեն ստեղծենք։ App։ Տեսակ ինչ արեցի։ Այսինքն, երբ ես կարող եմ իրեն օգտագործեմ ամիջապես, ոնց որ HTML, նույն HTML-ի նման։ Ինչ եմ անդադասում HTML-ի նման, որովհետև իրականում այս կոդը, որ մենք ստեղ գրում ենք, որը կոչվում է JSX, ոչ թե HTML, JSX, ինքը իրականում որոշ բաներով տարբերվում է HTML-ից, ու այդ տարբերությունները հետո կուսումնասիրենք։ Բայց կարճացած, այսինքն ինչ է ստացվում, որ ցանկացած կոմպոնենտ, որ մենք ստեղծում ենք, մենք իրեն էլ կարող ենք օգտագործենք մեր HTML-ի, ոնց որ HTML։ Ահա, խնդրեմ։ Այսինքն ինչ է ստացվում, որստեղ ես կարող եմ մի հատ ուրիշ component ստեղծեմ, ես իմ, անուն չգիտեմ, ես իմ, որը ասենք թե վերադարձնում է մի հատ, դե ասենք div, ինչու՞ չէ, որի մեջ թող լինի, ինչ թող լինի, մի հատ թող լինի h1, hello, եւ մի հատ էլ h2, h2, world, ասենք թե ինչ-որ sense մի բան, չէ, հիմա այս կոմպոնենտը ես ոնց օգտագործեմ app-ի մեջ, նայեք ստեղ, ընդհանրապես ես կարող եմ sense անեմ, բուպ, ես իմ գրեմ եւ փագեմ ինը։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս ստեղծած կոմպոնենտը ես կարող եմ օգտագործեմ իմ այս JSX-ի մեջ ամիջապես որպես ցանկացած element։ Հիմա եթե ես ստեղ refresh անեմ, խնդրեմ, կա իմ այս hello-ն ստեղ գնաց, այս input-ը ստեղ գնաց, իսկ այս ես իմը այս ամեն ինչն է, այսը, որը իհարկե ինքը վերադարձնում է այստեղ։ Եթե մենք ստրուկտուրան ուսումնասիրենք, սա մեր app-ի div-նա, որի մեջ կա մեր hello text-ը, որի մեջ կա input-ը, որի այս ես իմի ներքին ոնց որ ինֆորմացիան է, էլի div-նա, որի մեջ կա hello, հետո կա world։
Ու այսպես շատ հեշտ մենք կարող ենք կոմպոնենտներ ստեղծենք ֆունկցիաներով եւ իրար օգտագործենք։ Այդ տենց ոնց նույն ձեւ ոնց որ element-ներ կօգտագործենք մեր JSX-ի մեջ։ Եվ այդպես շատ հեշտ մենք կարողանում ենք ամենը կապցնենք իրար եւ այդ ամեն ինչի նկարելը արդեն մեր գործը չէ։ Մենք ընդհանրապես այդ ամենը հանձնում ենք React-ին եւ ինքը արդեն որոշում է ինչպես նկարի էկրանի վրա։ Հիմա մի կարևոր դետալ նա է, որ երևի նկատել եք, որ իմ կոմպոնենտների անունները սկսում են մեծատառով։ Իսկ HTML-ի սովորական element-ները սկսում են փոքրատառով։ Դա կարևոր է։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք այս JSX-ը հանձնում ենք, ոնց որ React-ին, ինքնուսն ասում է ու ակի պարզապես տեսնում է, որ ահ, մի ոպե, սա ուրեմն պետք է որ սովորական browser-ի element լինի, բայց սա, քանի որ սկսում է մեծատառով, ենթադրում է, որ դա արդեն մեր ստեղծած կոմպոնենտն է եւ ինքը տակից մի քիչ ուրիշ ձևով է իր հետ վերաբերվում։ Բայց լավը ինչում է, որ մենք երբ որ օգտագործում ենք ուրեմն մեր կոմպոնենտներին, կարող ենք օգտագործենք գրեթե նույն ձևի, ինչպես որ ցանկացած սովորական HTML-ի element ուղղակի էլ եմ նշում, որ պետք է սկսի մեծատառով։ Այդքան բան, հույսով եմ այսքանը հետաքրքիր էր, մենք իհարկե ավելի դետալներով սա կուսումնասիրենք ապագայում։ Շտով կհանդիպենք, առաջ։